ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար Կառավարության հանգամյա ծրագրի նպատակային ծիրախների ապահովման սկզբունքի ինչպես նաև տնտեսական համար ձեռնවած դրական զարգացումների պահպանման պայմաններում հարկաբյուջետային քաղաքականությունը 24 շաբաթանին շարունակելու է առաջնորդվել ծիրախային 7% տնտեսականաճի ապահովման նպատակով შეშտադրելով հարկաբյուջետային կառավարության պահպանումն ու տնտեսական ներուժի աճին ուղված պետական ներդրումների էական ավելացումը։ Նշված տնտեսական քաղաքականության հիմքում ընկած է արտադրողականության եւ մրցունակության աճի համար անհրաժեշտ պայմանների ապահովումը, որտեղ կարևոր նշանակությունն ունեն ներդրումային միջավայրի բարելավումն ու ներդրումների վրախոսման ուղված միջոցառումների իրականացումը։ Պետական ներդրումների մասնաճաշնային աճը, ինչպես նաև կարողությունների զարգացման միջոցով արտադրողականության աճին նպաստում է։ Հարկ է նշել, որ 24 թվականի տնտեսական աճի կշարունակի իր վրա գրել Հայաստանի Հանրապետության տնտեսության համար նախորդ տարիներին ձևավորված նպաստավոր գործոնների ազդեցությունը եւ նախանշված բարձր մակարդակը կդրսևորի տնտեսության բոլոր ճյուղերում։ Այդուհանդերց կառավարության նպատակադրած բարձր տնտեսական աճի ապահովումն եպես կախված կլինի արտահանման խթանման եւ ներդրումային միջավայրի բարելավման նողված ինչպես նաեւ ենթակառուցվածքերում խոշոր ներդրումային ծրագրերի ամբողջական ծավալներով եւ համանվադ ժամկետներում իրականացման կարողությունից եւ արդյունքներից Շառնակելով ներուժային աճի խթանման եւ ធիրախավորված բարձր տնտեսական աճի ապահովման ուղղված ծախսերի առաջանցիկ ավելացման քաղաքականությունը 2024 թվականին հարկաբյուջետային հատվца համախառն պանջարկի վրա կունենա ընդլայնող ազդեցություն։ Այնտեղում 2024 թվականին հարկաբյուջետային քաղաքականությամբ ធիրախավորվել է ԵԱՊԵՍ բարձրացնել պետական ներդրումների ծակարդակը եւ միաժամանակ ապավովել ՀՀ կառավարության ապարտքի բերին նվազող միտումը։ Նախանշված բարձր տնտեսական աճի օրենsdրական բարեփոխումների, ինչպես նաև հարկային վարչարության բարելավման արդյունքում 24 թվականի համար նախանշվել է հարկետ հնաացուցանիշի e-ական 0.75% կետ կետովաճ, որը արդյունքում հարկերը կկազմեն HN-ի 24.4%։ Անդորում վերջինը 0.2% այն կետով դերազանցում է միջնաժամկետ ծրագրով նախատեսված ծուսանիշները։ Արդյունքում գնահատվում է, որ 24 թվականին պետական բյուջեի եկամուտները համախառն պահանջարկի վրա կունենան զսպող, զսպող ազդեցություն։ Ասսպոխ ազդեցություն ներերեցուն։ Հարկ է նշել, որ ՀՆԱ-ում հարկային եկամուտների նախանշված բարձրացի ապահովումը կարևոր նշանակություն կունենա համապատասխան հարկաբյուջետային բարձիկների ձևավորման համար ինչպես նաև հնարավորություն կընձեռի ավելի մեծ ռեսուրսներ հատկացնել երկարաժամկետ կայուն տնտեսական աճ խթանող կապիտալ ծախսերի իրականացմանը այս համատեքստում կարևորում ենք 2024 թվականի նախատեսված վարչարարության եւ համապատասխան օրենսդրական նախաձեռնությունների շրջանակներում հարկերի հավաքագրումըoverline լավող կայուն լճակների ձևավորումը և արդյունավետության ապահովումը։ Միաժամանակ շեշտադրելով տնտեսական աճի կառուցվածքին համահունչ հարկային քաղաքականության իրականացման առանձնահատկությունը։ Հարկային բյուջետային քաղաքականության տնտեսական աճի նպաստելու և ծախսերի կառուցվածքի արդյունավետության բարելավման նպատակադրումների ներքո 24 թվականին նախատեսվում է եականորեն ծածանել կապիտալ ծախսերի կշիռը ՀՆԱ-ում հասցնելով 6.6%։ Իսկ ընդհանցիկ ծախսերինը 22.1%։ Արցունքում հնայում կապիտալ ծախսերի 0.7% ցայն կետ եւ ընթացիկ ծախսերի 0.2% ցայն կետ աճերի շնորհիվ պետական ծախսերը հնայում կկազմեն 28.7% ամբողջ ամբողջական պահանջարկի վրա ունենալով ընդլայնող ազդեցություն Ընդ որում եւ կապիտալ ծախսերի եւ ընթացիկ ծախսերի գծով նախատեսված համամասնությունները ղերազանցում են ՄԺԾԾ-յում նախատեսված ծուսանիշները Այս պիսով կապիտալ ծախսերի զգալի ավելացման եւ հարկեր հնայում աճի շնախանաշված քաղաքականության արդյունքում բյուջեի պակասուրդը նա հարաբերական գծով ծիրախավորվել է աճ, ոչ թե հնայում 3.2% մակարդակ, ինչը դերազանցում է թե նախորդ տարվա թե ՄЖԾԾ-ով նախատեսված ծուսանիշներին։ Արդյունքում հարկաբյուջետային քաղաքականության ազդեցությունը ամբողջական պանջարկի վրա կլինի անդլայնող։ Հատկանշական է, որ ինտլայնող քաղաքականության նպատակադրում իրականացվում է պահանջարկի դրական գնահատվող միջավայրում, ինչը որոշակի ռիսկեր է բառնակում հարկաբյուջետային քաղաքականության կողմից անراجեշտ հակացիկ լիկուցիան ապավողման տեսանկյունից։ Միաժամանակ արտաքին անորոշությունների պայմաններում սա կարող է նաև խնդիրներ առաջացնել գնաճային միջավայրի ինտլայնման ուղղությամբ։ Այս համատեքստում, այս համատեքստում սակայն կարևոր են համարում պետական կապիտալ ծախսերի դերի էական մեծացումը ինչը ներուժային աճի խթանման ճանապարհով որոշակիորեն կմայղմի մակրոտնտեսական կայունության վերանշյալ ռիսկերը։ Նախանշված հարկաբյուջետային քաղաքականության արդյունքում 24 թվականի կառավարության պարտքն է հարաբերակցությունը նախորդ տարվас գալի նվազումից հետո կաճի 1.4%-ի կետով եւ կկազմի 48.4%։ Միաժամանակ պահպանվելով պարքի կայունության եւ սկզբունքի ներքո հարկաբյուջետային կանոններով սահմանված 50%-ից ցածր մակարդակում Հարկ է նշել, որ 24 թվականին պետական բյուջեի ապակասուրթի եւ հատկապես կապիտալ ծախսերի ֆինանսավորման համար շարունակվելու է արտաքին աղբյուրներից միջոցների ներգրավումը, ինչպես նաեւ ազգային արժեթով պարկի եւ ներքին պարկի աստիճանական ավելացումը նշենք, որ պարտեկի կայունության ապահովման կառավարության ողջգած քաղաքականության տեսանկյունից կարևորվում է պետական ծախսերի իրականացումը, իհաշիվ սեփական միջոցների եւ բյուջեի ապակասուրտի ֆինանսավորումը, իհաշիվ ներքին պարտքի ավելացման։ Հարկեմ հարցում նշել, որ Հայաստանի տնտեսական զարգացման հերակարների վերաբերյալ անորոշությունների աճան ավելացման եւ դրա ներքո հարկաբյուջետային քաղաքականության հնարավոր ճշգրտումների պայմաններում կարող են աճան ռիսկեր առաջանալ երկրում մակրոտնտեսական եւ գների կայունության ուղղությամբ։ Նման պայմաններում կենտրոնական բանկը կշարունակի վերջին տարիներին աճ՝ պահանջարկի կառավարման եւ գնաճային սպասումների կայունացման քաղաքականության հետեւողական իրականացումը։ Անփոփելով գնահատվում է, որ 2024 թվականի պետական բյուջեի նախա գծով նախանշված Անգլեйно խարքաբյուջետային քաղաքականությունը, թեև պահպանվող բարձր պահանջարկի պայմաններում, կարող է պատورնակել որոշակի ռիսկեր մակրոտնտեսական կայունության ապահովման տեսանկյունից, շական շեշտադրում է կառավարության հետևողականությունը տնտեսական ներուժի խթանման ուղված պետական ներդրումների աճի նպատակադրումներում։ Վերջինիս հիմքեր կստեղծի նաև առաջանցիկ պահանջարկի աստիճանական ճշգրտման եւ հնարի ներուժային մակարդակի բարձրացման համար։ Պետք է նաև մատնանշել, որ տարածաշրջանում Մարտահրավերների սրման եւ դրանից բխող ռիսկերի բացասական ազդեցությունները կլանելու ու չեզոքացնելու նպատակով առաջնային նշանակություն ունի հարկաբյուջետային ռիսկերին համարժեք գնահատումն ու հասցեագրումը։ Ինչը կարող է առանձքային լինել կարճաժամկետ եւ միջնաժամկետ հատվածում մակրոտնտեսական կայունության եւ հարկաբյուջետային ճկունության, իսկ երկարաժամկետ հորիզոնում նաեւ ապառիկ կայունության ապահովման համար շնորհակալություն։